Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, քննարկում ենք տարածքային կառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքը, որը ամրագրելու է Մարզպետի ինստիտուտը և նրա գործառույթները։ Ես այս ինստիտուտը անվանում եմ քաղաքական դեսանտի ինստիտուտ։ Ինչու, որովհետև մեզ հայտնի է, որ տարիներ շարունակ մարզպետները ընտրել են համայնքապետեր, պարտադրել են համայնքներին, համայնքները ընտրել են այդ համայնքապետերին, և այդպես այդ համայնքապետերի միջոցով մարզպետները միշտ եղել են Հայաստանում, Հայաստանի մարզերում քաղաքական դրության տերն ու տիրականը։ Եվ 2018 թվականից հետո, ինչպես դուք սիրում եք կրկնել հարգելի գործընկերներ, շատ երևույթներ դեռ իներցիայով շարունակվում են, և շարունակվում են նաև այս ինստիտուտի քաղաքական վերահսկողության գործառույթները։ Կան բազմաթիվ հրապարակումներ, հայտնի փաստեր, օրինակ Վայոց ձորում, երբ Ջերմուկի ավականու վրա փորձում էին ճնշումներ գործադրել, երբ ավականին որոշում էր այն էկոտարածք դարձնել, կան փաստեր, որ Նորաշենի համայնքի բնակիչներն էին և համայնքի ղեկավարներ բողոքում Արարատի մարզպետի դեմ, այդպիսի փաստեր կան Լոռվա մարզպետի, դրանք բոլորը հայտնի փաստեր են, հրապարակված են։ Բայց այստեղ կարևոր չէ այն, որ այս ինստիտուտի զարգացումը կախված է եղել անձերի վարքագծերից, այլ այդպիսին է հենց այս ինստիտուտի բնույթը, այն դարձել է քաղաքական վերահսկողության գործիք։ Եվ պարոն Վարազդատ Կարապետյան նշեց, որ այս նախագծով և ամրագրված դրույթներով մարզպետները կխուսափեն իրականացնել քաղաքական վերահսկողություն և նրանց ազդեցությունը կթուլանա։ Այս նախագիծը, պարոն Կարապետյան, նորություն չէ, և մենք գիտենք, որ սրանից առաջ եղել է Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագիր, որով ևս ամրագրված են եղել որոշակի գործառույթներ, բայց այդ գործառույթների ամրագրված լինելը մարզպետներին չի ապահովել այդ քաղաքական մահակ համայնքապետերի գլխին քաղաքական մահակ դառնալու գործառույթից։ Եվ այս իմաստով պետք է նշեմ նաև, որ այս նախագծի, այս օրենքի ընդունումը շատ ուշացած է այն իմաստով, որ վերոհիշյալ Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագիրը ուժը կորցրած է ճանաչվել դեռևս 2018 թվականի ապրիլի 4-ին։ Ճիշտ է, համանադրությամբ ամրագրված են Մարզպետի ինստիտուտը, բայց որևէ այլ օրենքով, ենթաօրենսդրական ակտերով ամրագրված չի եղել Մարզպետի գործառույթները։ Եվ ըստ այդմ մենք կարող ենք ասել, որ մինչև այժմ Մարզպետների գործողությունները, հրամանները, կարգադրությունները կարող ենք համարել ապօրինի, որովհետև նրա գործառույթները ամրագրված չի եղել։ Եվ այս նախագծի ուշացումով կառավարությունը ստեղծել է իրավական անվտանգության խնդիր Հայաստանի Հանրապետությունում։ Լուսավոր Հայաստան կուսակցությունը միշտ հայտնի է եղել տարածքային համաչափ զարգացման իր տեսլականով, և մեզ համայնքի մարզերում համայնքների բնակիչները շատ լավ գիտեն, որ սա մեր հայեցակարգն է։ Եվ այս հայեցակարգից ելնելով մենք միշտ խոսել ենք այն մասին, որ պետք է վերացնել Մարզպետի ինստիտուտը։ Ինչու, որովհետև այս միջնորդ օղակը միշտ մահակ է դարձել մարզպետերի համայնքի ղեկավարների գլխին։ Ճիշտ է, այստեղ կարող ենք վիճել այն հարցում, թե արդյոք պետք է նախ տնտեսապես հզորացնել համայնքները, դարձնել նրանց ֆինանսապես անկախ, այնուհետև վերացնել այս ինստիտուտը, թե վերացնել, որպեսզի համայնքները դառնան ավելի անկախ։ Այստեղ պայմանականորեն կարող ենք Մարզպետին անվանել կառավարման սուբյեկտ, համայնքներին կառավարման օբյեկտ, և մենք կողմ ենք այն հայեցակարգին, որ պետք է նախ վերացնել կառավարման սուբյեկտին, որպեսզի կառավարման օբյեկտը դառնա անկախ։ Եթե մենք շարունակում ենք պահպանել այս ինստիտուտը, հարգելի գործընկերներ, նորից եմ ասում, անկախ նրանից, թե ով կլինի իշխանության կամ չլինի իշխանության, անկախ նրանից, թե ովքեր կլինեն մարզպետ, այդպիսին է այդ ինստիտուտի բնույթը, այն միշտ լինելու է քաղաքական գործիք։ Եվ եթե ուզում ենք հասնել տարածքային տեղական ինքնակառավարմանը, համաչափ զարգացմանը, ունենալ ազատ, անկախ, ինքնակառավարվող և հզոր ֆինանսական անկախություն, տնտեսական երաշխիք ունեցող համայնքներ, մենք պետք է վերացնենք այս ինստիտուտը։ Շնորհակալություն։